Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է տեսանկյուն հաղորդաշարը, ավագ դպրոցներում ընդունելության նոր կարգի, կրթության կազմակերպման որակի, ներդրված չափորոշիչների աշակերտի մասնագիտական կողմնորոշմանը միտված ավագ դպրոցի դերից ենք խոսելու այսօր եւ այսպես տեսանկյան հյուրն է Գյումրիի թիվ 1 ավագ դպրոցի տնօրեն Նաիրա Թադևոսյանը։ Բարև ձեզ, Տիկին Թադևոսյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Հետաքրքիր թեմա եք ընտրել։ Մենք ենք շնորհակալ մեր հրավերը չմերժելու համար։ Տիկին Թադևոսյան, ստացվում է, որ արձակուրդները ուսուցիչների համար չեն, բայց ամեն դեպքում այնպես է ստացվել, որ այս անգամ նաև աշակերտության համար կացես նախատրամադրվածություն է ստեղծվում եւ թիվ 1 ավագ դպրոցը կազմակերպում է ճամբար, կրթական ճամբար, ամառային ճամբար։ Ինչ ձևաչափով է դա լինելու եւ ինչու եք այդպիսի բան նախաձեռնել արձակուրդի շրջանում։ Շնորհակալ եմ, որ այդքան ուշադիր եք կրթական գործընթացներին եւ այո, այս տարի թերևս առաջին անգամ մենք դպրոցում հուլիսի 13-ից ձեռնարկել ենք, կարելի ասել ամառային դպրոց։ Սա ավելի գլոբալ ծրագիր էր, նախատեսում էինք, որ պիտի ավելի երկարաժամկետ լիներ եւ յուրաքանչյուր օրը որոշակի նպատակ ու վերջնարդյունք պիտի ապահովեր։ Սակայն նաեւ հաշվի առանք մեր ռեսուրսները, թե կադրային, թե նյութական եւ որոշեցինք առայժմ փոքր քայլերով առաջ ընթանալ։ Ճամբարը 6 օրյա է, 10-11-րդ դասարանցիների համար է, դիտմամբ է այսպես ընտրված, որովհետև գիտեք ավագ դպրոցում 10-րդ դասարանցիները համարվում են նորեկներ, իսկ 11-րդ դասարանցին արդեն տանտիրոջ իրավունքով է դպրոցում, չնայած կարող են նաև այլ դպրոցների աշակերտներ եւս անդամակրվել այս ամառային դպրոցին։ Այսինքն միայն ձեր դպրոցի աշակերտության համար չէ։ Չէ, որովհետև նպատակը ավելի լայն է։ Սովորաբար ամառային արձակուրդները թե ծնողների, թե սովորողների համար մի տեսակ այսպես խորը շնչելու եւ հեռախոսին ավելի, չգիտեմ, անբաժան կապվելու, կապաբազմոցից վեր չբարձրանալու ժամանակահատված է, այո, համարվում։ Բայց այս տարիների փորձը ցույց է տվել, որ ինչպես ամեն ինչ կրթությունը առավել եւս պիտի լինի անընդմեջ ու շարունակական։ Այլ բան է, որ պիտի փոխվի մատուցման ձևը, օրինակ թեկուզ այս օրինակի վրա կարող եմ ասել, որ մենք ավանդական, ակադեմիական դասեր չենք նախատեսել, կան իհարկե պիտի հենվի գիտելիքի վրա մեր յուրաքանչյուր քայլը, բայց դա պիտի լինի ոչ ֆորմալ ձևով։ Ասեմ, որ այո, ողնաշարը խաղն է լինելու, տարբեր նպատակներով են կազմակերպվելու խաղերը, ինտելեկտուալ խաղեր են լինելու, խնայողությունը, այդ հոգեբանությունը զարգացնող խաղեր, ֆինանսական գրագիտությունը զարգացնող խաղեր, մի խոսքով նաև բնականաբար սպորտը պիտի ներառվի, շատ տարբեր այսպես շեշտադրումներով աշխատել ենք, նաև չափորոշիչն ենք հիմք ունեցել, որ կարողանանք նաև որոշակի վերջնարդյունքներ ապահովել։ Ասեմ, որ փափուկ հմտություններն էլ են ներառված, որովհետև մենք շատ խելացի սովորողներ ունենք, ընդհանուր սերնդի մասին եմ խոսում, բայց հաղորդակցման մշակույթը, հանրային խոսքը, սոցիալական շփումները, այո, այս ամենը մեզ մոտ մի տեսակ կաղում է, նաև շեշտադրելու ենք սա, հետաքրքիր մարդկանց ենք հրավիրելու յուրաքանչյուր օր պիտի սովորողը տուն գնա ինչ-որ մեկի հետ, քաղաքում ճանաչված, որոշակի վարկանիշ ունեցող, մեկի հետ ծանոթացած ու հետաքրքիր ինչ-որ դրվագ իր հետ տանելով։ Սիրուն բան է, շատ ենք մտածել, վերջում իհարկե պիտի ունենանք խարույկ, պարգևատրում, այսինքն նաև սա մեզ համար բարոմետր է լինելու, թե եթե ոչ ավանդական ձևով մենք փորձենք կրթությունը կազմակերպել, կկարողանանք այդպես անտարբեր բնութագրվող սովորողի մոտ հետաքրքրություն առաջացնել։ Տիկին Թադևոսյան, նշեցիք, որ թույլ է հաղորդակցումը եւ մոտավորապես մտածողությունը, շարադրանքը, դա միայն գիրք չկարդալուց է գալիս, թե ուղղակի ինֆորմացիայի դարում շատ բարդ ամեն ինչը մարսելը, որն է ավելի էական։ Տեսեք, թվում է, թե այսօրվա սերունդը շփվող է, բաց է, ազատ է, չէ՞։
բայց երբ խորանում ես, ինքը այդ սոցիալական բոլոր պահանջները բավարարում է այդ փոքրիկ սարքով։ Ու ձևավորվում են միայնակ մարդու սինդրոմը։ Ինչքան էլ թվում է տեղեկացված է, ինչքան էլ անընդհատ այդ խոսքը գալիս է տեղեկատվական, բայց ինքը իր մեջ է ամփոփում այդ ամեն ինչը, չկա շփում, իսկ եթե չկա սոցիալական շփում, բնականաբար արդեն չկա խոսքի զարգացում, չի կարող լինել նաև, հասարակության մեջ իրեն դրսևորելու այդ հուզական ինտելեկտի դրսևորումը, այսինքն հույզերը կառավարելու, կապեր ստեղծելու, ինքնաբացահայտվելու, այդ հմտությունները զարգացնելու համար չեմ ուզում հիմա շատ փակագծեր բացել, հրավիրել ենք էլի ՀԿ այսպես սեկտորից են հրավիրել հետաքրքիր մարդիկ, մասնակիցներ, որոնք կխոսեն, հնարավորություն կտան, որ սովորողն ինքն իրեն ճանաչի։ Ամենակարևոր շեշտադրումը նաև այն է, որ երբ 10-րդ դասարանցին գալիս է ավագ դպրոց, հարմարվելու խնդիր ունի համենայն դեպս առաջին ամիսներին։ Դա լուրջ հոգեբանական բարդույթ է, ոնց 9-րդ մինչև 9-րդ դասարան սովորում էի դասարանցիներից եւ հետո տեղափոխվում է այլ դպրոց։ Ինչ է անում դպրոցը այս դեպքում։ Դուք նման դեպքերի շատ եք բախվում։ Դե բնական է, պիտի բախվենք, չնայած տարբեր են իրենց այսպես հոգեբանական կառուցվածքով սովորողները, բայց բոլոր դեպքերում անծանոթ միջավայր է եւ նաեւ տարիքային առանձնահատկությունները պիտի գումարենք ինքնահաստատվելու, այսպես հանկարծ չսխալվելու, այդ սայթակում չունենալու այդ բարդույթները բոլորի մոտ կան։ Հիմա այս ճամբարը փոքրիկ հնարավորություն է նաև, որ իրենք այդ տարածքում զգան արդեն քիչ որպես տանտերեր։ Բոլոր ուսուցիչները դպրոցում են լինելու, չի լինելու այսպես փոխկապավոր հանդիպումներ, այսինքն ուսուցիչ աշակերտ դասական մոդելը ավելի ազատ, ավելի բաց, աշխատելու են մեր կամավորները, այստեղ նաև կարևոր մի հանգամանք պիտի առանձնացնեմ, եթե միջազգային շատ բուհերում կամավորական աշխատանքը վաղուց գնահատելի էր, հիմա մեր կրթական համակարգում նոր քայլեր են արվում գնահատելու այդ աշխատանքը եւ այո, մեր բարձր դասարանցիները իրենք որպես կամավորներ աշխատելու են ճամբարում, ստեղծելու են այն միջավայրը, որտեղ կարելի ասել նորեկները իրենց ազատ կզգան եւ շատ շուտ կհարմարվեն այդ միջավայրին։ Տեսնենք, նպատակները շատ են, ինչ կստացվի երևա արդյունքում։ Պաստորեն ավագ դպրոցը ինքը որպես համակարգ կրթական հանրակրթության ոլորտում, ինքը որպես այսպես մի ընդհանուր օղակ որոշակի լուրջ խնդիրներ ունի առջև դրված։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև ուսուցիչների դասավանդման ժամանակակից մեթոդները։ Այդ դուք այն դպրոցներից մեկն եք, որ միշտ վերապատրաստումներ է իրականացնում։ Ուսուցիչները չեն դժգոհում, ուսուցիչները չեն հոգնել դրանից, ինչքան կարելի է ամեն տարի մի նոր բան փոխել ու դա ինչպես հասցնել աշակերտին։ Կարծում եմ այդ դժգոհությունների մեծ մասը համենայն դեպս ձեզ մոտ է հավաքվում, որովհետև մտածում են, որ դուք պիտի նաև տեղ հասցնեք իրենց ձայնը։ Իհարկե դժգոհում են, բայց գնալով ավելի քիչ։ Սկզբնական շրջանում, երբ որ այդ վերապատրաստումները սկսում էինք, եւ միջանկյալ նաեւ այլ վերապատրաստումներ կային, ասեմ, որ շատ հետաքրքիր բաղադրիչներով է աշխատում կզնակը, շատ սկսած ուսուցչի կերպարից, մեթոդական զինանոցը հարստացնելուց, դե արդեն գիտեք կամավոր ատեստավորման հետ կապված առարկայական գիտելիքներից, այսինքն այս ամեն ինչով փորձում ենք ստեղծել ուսուցչի այն կերպարը, որ այսօր կարող է բավարարել 21-րդ դարի սովորողին, 21-րդ դարի քաղաքացուն։ Ես խոսեմ դժգոհություններից, ասացի, որ գնալով ավելի քիչ են դառնում դժգոհությունները, որովհետև մանկավարժներն արդեն զգում են, որ այո, իրենք ունեին սովորելու կարիք, եւ այդ ժամանակը, որ ծախսում են սովորելու վրա, իրենց տալիս է ինչ-որ բան, շատ կարևոր բան։ Ամենաառաջին հերթին լսարանի, դասարանի հետ առնչվելու հմտություն է տալիս։ Տիկին Թադեոսյան, դա ստաժավոր ուսուցիչներն են այդպես ընկալում, թե նորեկները։ Մի քիչ տարբեր է, չէ՞, ստաժավոր ուսուցիչները այլ կերպ են նայում այս փոփոխություններին։
Տեսեք, սիրելի հեղին է, անցած տարվանից արդեն փոփոխություն եղավ նաև այս առումով։ Եթե սկզբնական շրջանում բոլոր ուսուցիչները անկախ փորձառությունից, անկախ իրենց գիտելիքների մակարդակից, բոլորը միասին մի լսարանում լսում էին նույն բանախոսին, լսում էին նույն թեման, նույն խորությամբ, անցած տարվանից ներողություն 2 տարի առաջ արդեն ավարտվում է շրջափուլը 3 տարով էր, հա, առանձնացվել են այն ուսուցիչները, իրականացվում է կարիքի գնահատում, ուսուցիչ տնօրեն միասին գնահատում են, թե տվյալ ուսուցիչը ենթադրենք որ բաղադրիչով ինչի կարիք ունի, նոր պիտի սկսի սովորել, թե ունի բավականաչափ գիտելիքներ եւ անհրաժեշտություն կա խորացնելու, այսինքն այդ տարբերակումը արդեն տեսանելի է եւ կարծում եմ այս առումով արդեն փողոքելու առիթ չեն ունենա ուսուցիչները, որովհետեւ յուրաքանչյուրը վերցնում է, յուրաքանչյուրը սովորում է այն, ինչի կարիքն ունի։ Դժվար է, չէ, մեր ժամանակների աշակերտի կարիքները բավարարել, կրթական կարիքները ինչպես հասցնել տեղ, այդ մեթոդները ինչքանով են ընկալելի։ Գիտեք, հիացումով պիտի ասեմ, որ այսօրվա աշակերտը գուցե տարօրինակ թվա, բայց ես հիանում եմ ուսուցիչից առաջ է։ Ինչ առումով է առաջ, տեղեկատվական դաշտը իրեն ավելի մատչելի է։ Ինքը եթե կարդում է հրաշալի ու ճաշակավոր գրականություն, քիչ-քիչ կարդացողներն ավելի շատանում են եւ այդ բանակը մեծանում է ու այսպես կարելի է ասել մեկը մյուսին փոխանցելով, հա, ավելի ստվար են դառնում ընթերցողները։ Ուսուցչի համար այո շատ դժվար է բավարարել, մանավանդ որ ցանկացած պահի հետաքրքիր ես փորձից եմ ասում, եթե ուսուցիչը ինչ որ բան է ասում ու աշակերտը մտածում է, որ գուցե դա այնքան էլ այդպես չէ, նույն րոպեին ինքը կարող է միացնել այդ սմարթ էկրանը եւ չասեմ ստուգել, համենայն դեպս փորձում է ճշտել, թե իր մտածածը արդյոք ճիշտ է թե չէ եւ ուսուցչի ասածի քանի տոկոսն է ընկալելի։ Ինչու եմ ասում, հիացումով եմ ասում, որտեղ մենք հասել ենք այո, այնտեղ ինչին ձգտում ենք։ Մեր սերունդը ամենայն դեպս պիտի հիշի, որ ուսուցիչն ինչ ասում էր, մեզ համար անքննարկելի ու անքննելի դոգմա էր, իհարկե։ Չէինք հակառակվում։ Ու այդպես էլ գազոնային հոգեբանությամբ մենք մեծացանք։ Հիմա այդպես չէ եւ շատ լավ է, որ այդպես չէ, քանի որ մենք ուզում ենք ոչ ձևավորվի մարդ, ով փաստը գտնալով հանդերձ, ինքը որոշում է ընդունել մերկապարանոց, հենց այդպես ինչպես կա, կամ վերլուծել ինչու այդպես եղավ, այսինքն քննական մտածողություն ունեցող, քննադատական դատողություն ունեցող անհատի կերտումն այսօր մեր այսպես նպատակը, ամենամեծ նպատակը։ Նույն գնահատական ունեք նաև գյուղական դպրոցների աշակերտության մասով, ինչի եմ հարցնում, քանի որ թիվ 1 դպրոցը նաև գյուղական համայնքներում բացակա ուսուցիչների խնդիրն է լուծում, ինչպես է լուծում եւ ինչպես է այդ կապը աշակերտության հետ։ Շատ այսպես զգայուն հատված է, թե բնական է արկա շփմանը որևէ բան չի կարող փոխարինել, առավել եւս քիչ առաջ խոսեցինք, որ մենք այո սոցիալականացման խնդիր ունենք, բայց բոլոր դեպքերում հարցի լուծման տարբերակներից ամենայն դեպս այս պահին, հա, դա է, որ գյուղական բնակավայրերում բացակա ուսուցիչների պակասը լրացնելու համար մենթոր դպրոցների ուսուցիչները հեռավար կազմակերպում են դասեր, ասեմ որ ուսուցչի համար մի քանի անգամ ավելի դժվար է նման դասերին պատրաստվելը, քան ասենք սովորական դասերին դասարան մտնելը, որովհետև էլեկտրոնային նյութեր պիտի ստեղծի, զուտենպես չէ, թե մարդեմ նստած պիտի խոսեն, ուսուցիչը պատմի, աշակերտը լսի, այդ ամեն ինչը։ Ուղղակի այս տեղեկատվական տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս, թե ասենք փորձերը վիրտուալ ներկայացնելու, հա, այդ ամեն ինչը հետաքրքիր է։ Եթե խոսում ենք սովորողների մասին, գյուղական վայրերում սովորողներն ավելի այսպես մոտիվացված են,
Գուցե նրանից է, որ հետաքրքրությունների շրջանակը ավելի նեղ է եւ իրեն ժամանակը ծախսում են սովորելու վրա, բայց բոլոր դեպքերում նաեւ ընդունելության, փոխական ընդունելության քննություններն են ցույց տալիս, որ իհարկե տոկոսային հարաբերությամբ գյուղական վայրերում այո մենք ունենք մտածող, լավ սովորող աշակերտներ։ Բուհական ընդունելության քննությունների դեպ արդյունքները նաև դա են ցույց տալիս, որ գյուղական համայնքների երեխաները ավելի բարձր միավորներ են հավաքում բուհերում։ Իրենք ավելի հստակ գիտեն ինչ են ուզում եւ եթե ուզում են, ուրեմն նպատակադրված գնում են դրա հետևից։ Համենայն դեպս հոգեբանական ինչ որ հենք կա սրանում, մեկը դրանցից քիչ առաջ ասացի, որ երևի հետաքրքրությունների նեղ շրջանակն է, կամ ավելի լավ են տեսնում իրական կյանքը եւ այդ կյանքի մի հատվածն է, քան ասենք քաղաքային բնակավայրերում ապրող սովորողները։ Իսկապես մեր գյուղական համայնքներով մարզի մասշտաբով եմ ասում լուրջ խնդիր է ուսուցիչների պակասը եւ քանի դպրոցի հետ եք աշխատում։ 13 դպրոցի հետ ենք աշխատում, ոչ թե մարզի, այլ հանրապետության տարբեր շրջաններից ու այնքան հետաքրքիր է, այո, ու յուրաքանչյուր, թե միշտ այդպես է եղել, այստեղ ավելի տեսանելի է դառնում յուրաքանչյուր մարզում կա որոշակի առանձնահատկություն սովորողների, թե իրենց ընկալումը, թե ուսուցիչ աշակերտ հարաբերությունը, թե հետադարձ կապը, թե արձագանքը, ասեմ, որ կան դպրոցներ, որոնց հետ արդեն քանի տարի աշխատում ենք եւ այնքան են մտերմացել, որ մեր ուսուցիչները անպայման տոներին իրենց նվերներ են ուղարկում, օրինակ Վերին Սասնաշենի աշակերտները հատուկ եկել էին իրենց ուսուցչին տեսնելու։ Այսինքն փորձում ենք այդ մարդկային շփումն էլ ապահովել, այդ սառը էկրանի կողքերին բան չանել, բայց բոլոր դեպքերում առկա շփումը շատ ավելի կարևոր է, իսկ եթե այդ հնարավորությունը չկա, ուրեմն բավարարվում ենք դրանով, բացը փորձում ենք լրացնել դրանով, իհարկե ծրագիրը շատ ավելի մեծ է, կտակ այս ծրագրի հիմքում է կանգնած, նոր այսպես առնչություններ են մշակվում, գյուղական դպրոցները զինվում են տեխնոլոգիաներով, որովհետև հնարավոր չէ առանց դրա ինչ որ բան անել, թեկուզ սովորական մի դաս անել, մի խոսքով ունենք այն ինչ ունենք։ Քաղաք դպրոցի մոդելը, այնինչ պիտի իրացներ այն նպատակին, որ պիտի գնար, իսկապես կարողանում է իրացնել, քանի որ շատ ենք լսում թե ծնողներից, թե աշակերտներից, որ ասում են ավագ դպրոցի հատկապես 11-12-րդ դասարանների ուսուցումը, կրթությունը կորսված են, տարիներ են, այսինքն այս ամեն ինչը զուտ նախորդ տարիների կրկնություն է։ Շատ կուզենայի հակադրվել։ Բայց այսպես հանուն արտարության պիտի համաձայնեմ, բայց ինչ որ մասով պիտի համաձայնեմ, որովհետև այո, ավագ դպրոցը ստեղծվեց մեկ առաքելությամբ, որ պիտի ոչ թե լրացներ հիմնական դպրոցի բացը, այլ դրա հիման վրա ինքը պիտի իր առաքելությունն իրականացնել, ամենաառաջին հերթին դա մասնագիտական կողմնորոշումներ, այո, այսինքն սովորել ցանկացող աշակերտին, սովորողին պիտի պատրաստեր բուհական կրթության, ավելի բարձր կրթության, բայց ստացվեց այնպես, որ մինչև այսօր մենք լիարժեք չենք կարողանում անել այն, ինչին կոչված ենք, չնայած ասեմ, որ վերջին փոփոխությունները հենց նպաստում են, որ ավագ դպրոցը իր առաքելությունն իրականացնի, դրանք նախագծային աշխատանքներն են, հետազոտական աշխատանքներն են, որոնք արդեն սովորողին հոգեմոտ են եւ սովորողն ինքը զգում է, որ ինքը նոր բան է անում ու ինքնուրույն է անում, այսինքն անընդհատ այդ ուսուցման մեթոդներով ասել, կրկնել, գնահատել, այդտեղ դուրս է գալիս այդ ամեն ինչից եւ ինքն է նախաձեռնում թեման, ինքն է ընտրում, այսինքն բնական է, եթե ընտրում է այն, ինչ իրեն հետաքրքիր է, ինքնուրույն աշխատում, այստեղ շատ հմտություններ են զարգանում, թիմային աշխատանք, առաջնորդություն, հետազոտական հմտություններ, ներկայացնելու հմտություն, այս ամեն ինչը, այսինքն քայլ գալիս ենք, դեպի այն
ինչին, հանուն ինչին ստեղծվել է ավագ դպրոցը, բայց պիտի ասեմ նաև, որպեսզի ավագ դպրոցը կայանա, ավագ դպրոցը պիտի ունենա ամուր հենարան, իդեմս հիմնական դպրոցի եւ այսպես շատ լուրջ պահանջատեր իդեմս բուհերի։ Այո, որպեսզի կարողանա մեկի պատվերը լիարժեք կատարել, բայց միևնույն ժամանակ պիտի ստանա ադաղց, ինչից ինքը պիտի կարողանա ստեղծել այն, ինչը պիտի ստեղծի։ Այո, շատ կարևոր է, թե այսօր դպրոց ինչ որակի ուսուցիչներ են մտնում, քանի որ բուհը դժգոհում է հանրակրթության որակից, հանրակրթությունը դժգոհում է բուհից եկած մասնագետից։ Նորից վերադառնալով, ասում եմ, որ 12-րդ դասարանի ուսումնական գործընթացը ձևական է, որովհետև չկարողացավ ավագ դպրոցը փակել կրկնուսուցիչների անհրաժեշտության խնդիրը։ Ամենացավոտ հարցին եք անդրադառնում, այո, բայց այստեղ տարբեր պրիզմաներով դիտարկենք հարցը։ Ես բնականաբար չեմ ասի, որ ավագ դպրոցը լիարժեքորեն կատարում է իր դերը եւ կրկնուսույցի անհրաժեշտություն չկա։ Բայց դա նաև աշակերտից է, ընդունենք։ Եվ աշակերտից է, եւ նաև ծնողի հոգեբանությունն է։ Մեր բոլոր հանդիպումները, երբ որ ես 10-րդ դասարանցիների ծնողների հետ հանդիպում եմ, իմ խնդրանք հորդորն է, ու նաև ես ունեմ գործընկերներ, հա, որ հենց դրանով էլ սկսում են, որ միշտ տապեք փնտրել կրկնուսույցներ, որպեսզի ձեր երեխային տանեք լրացուցիչ նախ ծանրաբեռնվածության տակ մտցնեք։ Ու հետո սպասեք, եթե դպրոցը չի բավարարի ձեր պահանջները, եթե ձեր երեխան կգա տուն առանց որևէ բան սովորելու ու կասի, որ չտվեցին, չարեցին, այդ դեպքում նոր նախ դուք պահանջեք, ձեր իրավունքն է, դուք եք, հա, պատվիրատուն, ձեզ պիտի բավարարի դպրոցը, ու հետո նոր այլ միջոցներ փնտրեք ձեր, ասենք, հարցը լուծելու կամ ձեր նպատակին հասնելու համար։ Ամենայն հարգանքով բոլոր ծնողներին մի տեսակ այսպես ընկալում կա, որ եթե ծնողը վճարում է, եթե ծնողը գտել է կրկնուսույց, չգիտեմ, անունով հայտնի կամ ուրեմն ինքը իր պարտքը կատարել է։ Մինչդեռ եթե ծնողը նույն նախանձախնդրությամբ ինքը ամեն օր նայում է իր երեխան թե սովորում է, չի սովորում, ինչ արեց, կամ դպրոցի հետ կապի մեջ է, բարբերաբար, ասենք, մենք գրություններ ենք ուղարկում, չգիտեմ, ինչի է հասել երեխան կամ ինչ թերություն ունի, որ ծնողը պիտի ուշադրություն դարձնի, եթե այդ կապը ապահովի, վստահ եմ, կրկնուսույցի այդքան շեշտված անհրաժեշտություն չի լինի։ Մի բան էլ ասեմ, որ այսօր հենց նախարարության, հա, ուշադրության կենտրոնում հենց այդ հարցն է։ Եթե կա ավագ դպրոց, ինչու է անհրաժեշտություն առաջանում կրկնուսույցի ինստիտուտի։ Ու ընդ որում մի զավեշտ էլ ասեմ, ներողություն Հենեջան, որ կրկնուսույցների մեծ մասը այն ուսուցիչներն են, որոնք դասավանդում են դպրոցում ու քիչ ժամով էլ չեն դասավանդում, նպատակային առարկաները 6-ից 8 ժամով տվյալ աշակերտն անցնում է։ Այսինքն այստեղ կապն է խաթարվել ու վստահությունը։ Այո, ներգրավում են հենց իրենք գուցե նպատակադրված, հենց դպրոցի ուսուցիչը իր աշակերտներին ներգրավում է։ Նաև որոշակիորեն այստեղ խնդիր կա, ինչու է առաջանում կրկնուսույցների որոշակի անհրաժեշտությունը։ Այսօր աշակերտության մեծ մասը նպատակ ունի, միտված է դիմելու միջազգային բուհեր։ Միջազգային բուհերում չափորոշիչները բոլորովին այլ են։ Այս առումով համաձայն եմ, բայց մեծ մասը չէ, որ դիմում է միջազգային բուհեր։ Կարող է այսպես անվանումներ չհնչեցնեմ, որ գովազդ կամ հակագովազդ չլինի, կարող է շատ սովորական բու, որի շեմը, ենթադրենք միջին քննադատականներով կարելի է անցնել, ծնողը մտածում է, որ չէ, թող պարապի, ու հետո, գիտեք, այդ պարամունքները գուցե այսպես վարժեցնելու հետ կապված, մեխանիկական ինչ-որ տալիս է ինչ-որ բան, բայց շատ կարևոր ու ավելի սիրուն բան է խլում սովորողից։ Այն հետաքրքրությունների շրջանակը, որ ինքը պիտի ունենա, որ պիտի բավարարի դրանք, որ իր ընկերների հետ պիտի շփվի, որ պիտի իր ազատ ժամանակը հետաքրքիր կազմակերպի, այդ ազատ ժամանակն էլ է դաստիարակության ցև, ազատ ժամանակը, չգիտեմ, անմաստ թափառելը կամ հեռախոսը, այսպես քչփորելը չէ ներողություն բառիս համար,
այսինքն ծնողը իր նախաձեռնությամբ իր երեխայի զրկում է այդ ամեն ինչից, հանուն նրա, որ 3 տարի նույն բանը պիտի իր երեխան կրկնի, որ այդ 2 առարկան իմանալով, այդ իմանալն էլ շատ հաճախ կարելի է ճակերտավոր ասել, այդ առարկային վարժվելով կարող է շեմել փուհը։ Չեմ ուզում համեմատվել մեր կրթական շրջանի, մեր կրթության տարիներ, բայց ամեն դեպքում ստանում էինք, այսպես ասած, ունիվերսալ կրթություն, համընդհանուր, բայց այսօր թույլատրվում է 12-րդ դասարանցի աշակերտին ինքը ընտրել, թե իրեն որ առարկաներն է հարկավոր եւ որ առարկաներից կարող է հրաժարվել։ Սա արդյոք հենց այն միտումներից չէ, որ մարդուն ուղղորդում է գնալ այն կրկնուսույցի այդ անհրաժեշտության հետևից։ Թույլ տվեք չհամաձայնել, ընդհակառակը։ Տեսեք 12-րդ դասարանի 2-րդ կիսամյակը հենց նպատակաուղղված է նրան, որ այդ ընտրված առարկաները, որոնք պիտի սովորողին կամ շրջանավարտին ուղեկցեն փու, ինքը ավելի խորացնի, որպեսզի կրկնուսույցի անհրաժեշտությունը չլինի։ Բայց ստացվում է այնպես, որ հակառակ էֆեկտն է տալիս։ Դպրոցում ինքը կարող է սովորողը, հետաքրքիր էսպես հոգեբանություն կա, կոդրված ինչ-որ բան կա, ինքը այդ առարկային կարող է ուշադրություն չդարձնել, բայց ենթադրենք մի քանի ժամ հետո նույն ուսուցչի մոտ ինքը գնա նստի ու սկզբից սկսի սովորել։ Այստեղ է, որ դպրոցի դերը շատ կարևոր է, այստեղ է, որ դպրոցը պիտի կարողանա հասնել այն վստահության ծնողի մոտ, որ ծնողը որոշի, որ այո, դպրոցը կարող է բավարարել իր երեխայի ու իր պահանջները։ Չէ, ծնողը մտածում է, որ իր երեխային անհատական մոտեցում է տրվում եւ ավելի խորը կարող է ասել, որ այդ անհատական մոտեցումն էլ է ապահովված։ Այնպես չի, որ դասարանները գեր ծանրաբեռնված են, առավել ևս հնարավորություն է տալիս ուսուցումը կազմակերպելու փոքր խմբերով, հա, այսինքն յուրաքանչյուրը կարող է ուսուցչի տեսադաշտում հայտնվել եւ անհատապես ուսուցիչը աշխատի նաեւ չափորոշիչային պահանջ է անհատական մոտեցում յուրաքանչյուր սովորողին, սա ցանկացած դեպքում ուսուցիչը պիտի բավարարի։ Այնպես որ պիտի կարողանանք թե նոր չափորոշիչային պահանջները, նախարարության վերահսկողությունը, մեր շահագրգռվածությունը, գրագետ ծնողավարությունը, աշակերտի վստահությունը, այս ամեն ինչը պիտի կարողանանք գումարել, շաղախել ու արդյունքում հասնել նրան, որ այո, տեսեք, ախր դրական փորձն էլ է շատ։ Մենք ունենք աշակերտներ, ունեցել ենք, որ ասենք տվյալ առարկաները թե մեդալի համար սովորաբար հանձնում են հայոց լեզու եւ մաթեմատիկա, ուրիշ բուհեր գնացող աշակերտները հնարավորություն չեն ունեցել նաեւ այդ առարկաները պարապելու եւ իրենք քննություն հանձնելով կարողացել են իրենց մեդալը պահել, այսինքն դպրոցը բավարարել է այդ պահանջը։ Հա, ու այդ որ ասում եմ դպրոցը բոլորի մասին եմ խոսում, այո, չեմ առանձնացնում մենակ մեր դպրոցը։ Ուղղակի այստեղ պետք է, այո, աշխատել, շատ աշխատել ծնողի հետ եւ փոխվստահության մթնոլորտում պիտի կարողանանք ավագ դպրոցը կայացնել, այսինքն ինչի համար որ ստեղծվել է ավագ դպրոցը ծառայի իր նպատակին։ Հիմնական դպրոցը հենց ավարտում են, հիմնական դպրոցի աշակերտների, ծնողների մտահոգությունը ու սկսվում է կարծիքների հավաքում, փնտրտուք, որ ավագ դպրոցը տանել երեխային։ Այս տարի առաջին անգամ 10-րդ դասարանի ընդունելությունը լինելու է էլեկտրոնային եղանակով հայտագրման միջոցով։ Սա ինչ է փոխելու թիվ 1 ավագ դպրոցի կոնտինգենտի համար եւ ինչ է նշանակում լիցենզավորված տեղեր։ Սիրելի Եղինե, մինչև այս հարցին պատասխանելը մի փոքրիկ լրացում նախորդ հարցի հետ կապված, այդ կրկնուսույցի ինստիտուտը միայն այնպես չի, որ ավագ դպրոցին է առնչվում։ Իհարկե, իհարկե։ Չգիտեմ, ի զարմանս,
չգիտեմ, երկրորդ, երրորդ դասարանից արդեն անգամ սկսում են ու ասում են պարապել են տալիս։ Տարական դպրոցի հետ կապված ասում են, «Էս ինչը, գիտես, ինչ բան է, պարապել, հավ տարական դպրոցի պարապելը որն է»։ Հետո գալիս է հիմնական դպրոցը, չգիտեմ, 5-րդ, 6-րդ դասարանից տարբեր առարկաներ, այս պարամունքից այն պարամունքը, էլ խեղճ երեխան չի էլ հասցնում մարսել, հա, այն տվածը, պարզապես պարամունքի է գնում եւ ծնողի փառասիրությունը դրանով շոյվում է։ Այնպես որ մենակ ավագ դպրոցի հիվանդությունը չէ, այդ կրկնուսույցները, ու այդպես մեծանում է բնականաբար։ Տեսնենք, քանի որ կա ուշադրություն, գուցե հնարավոր լինի նաև դիագնոզը կա, պիտի արդեն մեթոդներ գտնենք առողջացման։ Ինչ վերաբերում է ձեր մյուս հարցին, այո, այս տարի առաջին անգամ 10-րդ դասարանցիների ընդունելությունը հայտագրումով է, որպեսզի ավելի այսպես որոշակի լինի թե դա ինչ է, ասեմ, ինչպես ասենք ընդունվում էին առաջին դասարանցիները։ Ավագ դպրոցների միջնակարգները ապահովագրված են, այդ ճիշտ եմ ասում, փոխադրվում են, վարժարանները ունեն նաև միջին օղակ, մնում է ավագ դպրոցներին։ Այսինքն հաջորդ աստիճան կրթական փոխադրվելից, երբ հիմնական դպրոցն արդեն ավարտում է, հա, սովորողը պիտի ընտրի ավագ։ Ինչ ձևով է, կարգը նույնն է, ինչպես ասենք առաջին դասարանցիների հայտագրումը, սկզբում հայտագրվում են ըստ այսպես առանձնահատկությունների նրանք, որոնք ունեն որոշակի արտոնություններ, հետո երբ որ ավարտվում է հուլիսի վերջին շաբաթվա երկուշաբթի օրվանից է սկսվում 10-րդ դասարանցիների հայտագրումը, ու երբ որ ավարտվում է արդեն այդ որոշակի այսպես արտոնություններ ունեցող խմբերի հայտագրումը, սկսվում է համընդհանուր հայտագրումը։ Լիցենզիայի հետ կապված, այո, լիցենզիան սահմանում է որոշակի տեղերի քանակ, ինչքան հնարավոր է ծածկել տվյալ ուսումնական հաստատությունը, ինչքան կարող է ծածկել, բայց լինում են դեպքեր, երբ սահմանվածից ավելի շատ աշակերտներ են ընդունում, կամ ծնողը ինքն է որոշում, ընդհանրենք ուզում է այսինչ դպրոցում սովորել, նաև այսպես շատ ցայտուն չէ, բայց որոշակի դպրոցներ էլ կան, որ քննություններ, ճագերտավոր քննություններ կազմակերպելու արդյունքում, ինչու եմ ասում ճագերտավոր, որովհետև ոչ մի հանրակրթական դպրոց իրավունք չունի աշակերտին ընդունել քննությունով, բայց կա այդպիսի կարծիք, հա, որ քննության արդյունքում չապահովեց, ենթադրենք ձեր երեխան մեր պահանջները եւ մենք չենք կարող ընդունել կամ լիցենզիայով տեղերը լրացված են, այսինքն սա հնարավորություն է տալիս, այո, բոլոր ճեղքերը փակելու եւ բնականon ընթացքով, ճիշտ է, գուցե առաջին տարին է որոշակի դժվարություններ լինեն ծնողների հետ, որովհետեւ ծնողն է հայտը լրացնելու, բայց մեր դպրոցը ու կարծում եմ նաեւ մյուս դպրոցները պատրաստ են օգնելու եկող շաբաթ, օրինակ ես նախատեսել եմ հանդիպում ծնողների հետ, ովքեր արդեն որոշել են, որ իրենց երեխան պիտի ընտրի թիվ 1-ը, հանդիպել, նորմալ բացատրել, թե ինչպես է արվելու հայտագրումը, ինչ ձևով որ քայլը, չնայած ասեմ, որ կզնակի էջում նորմալ տեղադրված է ուղեցույցը, ամեն քայլը, որից հետո ու ինչպես, բայց բոլոր դեպքերում, քանի որ առաջին անգամ է, կարծում եմ նաև օգնության անհրաժեշտություն կլինի, ինչին պատրաստ են դպրոցները։ Ասենք ըստ լիցենզիայի տրված սահմանած տեղերից ավելին իրավունք ունի դպրոցը ընդունելու, թե ոչ։ Այսպես է, եթե ծնողի ընտրությունը կամ արտահայտումը չի խախտվում, այսպես ասել։ Գուցե խախտվում է, բայց տեսեք, լիցենզիան տրվում է հաշվի առնելով տվյալ դպրոցի ամբողջ ռեսուրսները, թե ինչքան սովորողի կարիք կարող է ապահովել տվյալ ուսումնական հաստատությունը, եթե դրանից ավել էլ ընդունվում է, այս դեպքում էլի խախտվում է սովորողի իրավունքները, նաև եթե սովորողի, բնականաբար նաև ծնողի։ Դրա համար սահմանված են այսպես առաջնահերթություններ, ընդհանրենք սկզբում ով կարող է դիմել,
այդ խմբերը արտոնություններ ունեցող խմբերը հայտագրվեն, ինչից հետո նոր ընդհանուր հայտագրումը կսկսվի եւ ըստ տեղերի քանակի, իսկ եթե դպրոցը գտնում է, որ ինքը ունի ավելի լայն հնարավորություններ, դիմում է վերադասին լիցենզիայով տեղերը ավելացնելու համար։ Օրինակ անցած տարի մենք դիմեցինք, որովհետև շատ աշակերտներ էին դիմել, շատ սովորողներ եւ լիցենզիայով մեր տեղերը սահմանափակ էր, ավելացվեց մեր տեղերի քանակը, հաշվի առնելով այն ռեսուրսները, որոնք մենք ունեինք։ Նա տեսնենք այս տարի ինչ կունենանք ու ինչպես կաշխատենք։ Պահպանվում է ավագ դպրոցներում։ Այո, հոսքային բառը, որպես այդպիսին դուրս է եկել, բայց բովանդակությունն ու էությունը մնում է, այո, նպատակային առարկաներ, ավելի շատ ոչ թե դասարաններով, այլ խմբերով են կազմակերպում աշխատանքները, սա էլ է շատ հետաքրքիր, այսինքն դպրոցում աշակերտները կարող են շփվել իրենց տարիքից յուրաքանչյուրի հետ, որովհետև ենթադրենք մի առարկան մի խմբով են իրենք ուսումնասիրում, մյուս առարկան մեկ այլ խմբով, եւ այդ շփումը բոլորի հետ, այսինքն պարփակված չեն նույն դասարանում, նույն տարածքում, հա, ավելի այդ սոցիալականացումը ավելի հեշտ է լինում։ Այսինքն այն կարծիքը կա ձևավորված, որ թիվ 1 ավագ դպրոց ավելի շատ դիմում են բժշկի մասնագիտություն ընտրողները, դա մնում է այդպես, ասում են բժշկական ինստիտուտ սովորելու ձգտողները հիմնականում գնում են թիվ 1 ավագ դպրոց։ Ինչու է այդպիսի կարծիք ստեղծված։ Այդպիսի կարծիքը հիմք ու հենք ուներ, նաև ունի, որովհետև այո, մենք ունեցել ենք տարիներ, նաև նախորդ, հա, այսպես տնօրինության ընթացքում, որ դասարաններով 2-3 դասարաններով ընդունել են բժշկական համալսարան, ընդ որում պետպատվերի շրջանակներում։ Ավանդույթը շարունակվում է, պիտի ասեմ, բայց թեփնական է, փոխվում են նաև հետաքրքրությունները, նոր մասնագիտություններ են ծնվում, հետաքրքիր։ Հիմա ավելի շատ, այսպես շեշտադրվում է միջազգային բուհերի նկատմամբ հետաքրքրությունը, ինչը էլի հպարտություն է եւ պիտի նշեմ, որ քննություն կարողանում են բռնել մեր աշակերտները, նաև հումանիտար ուղղությունն է բավականին, այսպես ամրապնդվել եւ էլի հաջողություններից չենք դժգոհում, որոշակի հաջողություններ ունենք, ասեմ, որ մեր շրջանավարտների 93%-ը նախնական հաշվարկով 93%-ը արդեն բուհերի ուսանողներ են կարելի ասել, որովհետև տվյալները արդեն տեսանելի են կան։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը տեսանկյան հյուրն էր թիվ 1 ավագ դպրոցի տնօրեն Նաիրա Թադևոսյանը։